Հաջորդիվ Գագիկ Ծառուկյանը շրջեց մարզային խորհրդի գրասենյակում, ծանոթացավ պայմաններին, մաղթեց, որ տարածքային գրասենյակն այստեղ արդյունավետ գործունեություն ծավալի։ Այստեղից բարգավաճ Հայաստան խոսակցության ներկայացուցիչները երթով ճանապարհվեցին քաղաքի կենտրոնական հրապարակ։ Քանի որ Արմավիրի մշակույթի պալատի դահլիճը չէր կարող տեղավորել Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպել ցանկացողների հոծ բազմությանը, այդ իսկ պատճառով բարգավաճ Հայաստան խոսակցության նախագահը արմավիրցիներին ողջունեց հենց քաղաքային հրապարակում։ Սիրելի, հարգելի արմավիրցիներ, նախև առաջ ես ուզում եմ իսրտեվ ողջունել ձեր բոլորին։ Շատ ուրախ եմ այսօրվա հանդիպման համար։ Եվ ամենակարևորը ուզում եմ ասել, որ դուք համոզված եղեք։ Այդ վստահությունը, սերը, որ կա մեր անդեմ մեր կուսակցության, սրբությամբ մենք պահել ենք եւ պահպանենք։ Եվ մենք այսօր եկել ենք այստեղ, քանի որ բոլոր մարզերում մենք ունենք մարզային խորհրդի ղեկավարներ, որոնք աշխատում են հասարակության հետ, մեզ ներկայացնեն հիմնական խնդիրներն ու պրոբլեմները, որը մենք մեր նախարարության սահմանում աշխատում ենք այդ հարցերը առաջ քաշենք եւ կարողանանք իրականացնել։ Ես հույսով եմ, որ մենք միասնական կարող ենք իրականացնել այդ ծրագրերը, իրականացնենք մեր նպատակները։ Իսկ մեր նպատակը մեկն է, ունենք հզոր կայուն բարգավաճ երկիր։